Շնորհակալություն, բարձրացած ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, թույլ տվեք ներկայացնել պրոբացիայի ծառայության մասին օրենքի նախագիծը եւ հարակից օրենքների փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու հարցը։ Նախագծի փաթեթի մշակման համար հիմք է հանդիսացել կառավարության ծրագրի 15-րդ կետը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեակատարողական և պրոբացիայի ոլորտի 19-23 թվականների ռազմավարության 11-րդ կետը, որոնցով նախատեսված է պրոբացիայի ծառայությունը պետք է գործի որպես պետական ծառայության առանձին տեսակ, բացառվի տարբերակված մոտեցումը և նույն կարգավիճակ ունեցող ենթակա պետական մարմինների միջև, ստեղծվի անհրաժեշտ նախադրյալներ ծառայությունը մոտիվացված և ձեռնած կադրերի համար, առավել գրավիչ դարձնելու ընդնայվ են պրոբացիայի ծառայողների սոցիալական երաշխիքները։ Պրոբացիայի ծառայությունը որպես պետական ծառայության առանձին տեսակ նախատեսելու է անհրաժեշտությունը պայմանված է ծառայության նպատակներով, գործառույթներով և գործառույթային առանձնահատկություններով։ Վերոշյալ նպատակներին հասնելու համար պրոբացիայի ծառայությունը ի թիվս այլ գործառույթների քրեակատարողական օրենսգրքի 13-րդ հոդվածի համաձայն հանդիսանում է պատիժ կատարող մարմին և ապահովում է տուգանք, հանրային աշխատանքներ, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելու, ազատության սահմանափակում, օտարերկրյա քաղաքացուն Հայաստանի Հանրապետության տարածքից վտարելու պատիժների կատարումը։ Ծառայությունը ապահովում է քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված տնային կալանքի և վարչական հսկողություն այլ ընտրանքային խափանման միջոցների կատարումը։ Վերահսկողությունը իրականացնում պատիժը պայմանականորեն չկիրառելու, պատժի կրումից ազատելու, պատժի պայմանական վաղաժամկետ ազատման դեպքում փորձաշրջանի մեջ գտնվող կամ պատժի կրումը հետաձգված անձանց նկատմամբ։ Պրոբացիայի ծառայության միջոցով է իրականացվում նաև իրավաբանական անձանց նկատմամբ նշանակված քրեաիրավական ներգործության միջոցները։ Բացի այդ, ծառայողները կազմում են պատժից պայմանական վաղաժամկետ ազատման վերաբերյալ զեկույցներ։ Պրոբացիայի ծառայողները ազատազրկման հետ չկապված պատիժների կատարման, ինչպես նաև վերահսկողության կատարման կարգի ու պայմանների խախտման դեպքում ազատազրկման միջնորդություններ են ներկայացնում դատարաններ և դրանք պաշտոնում են դատարանում։ Հաշվի առնելով վերոթվարկված գործառույթների բացառիկությունը, ինչպես նաև պատիժ կատարող վերահսկողություն իրականացնող հասարակության անվտանգությունը ապահովող քրեական արդարադատության իրականացմանը աջակցող կրկնահանգստագործության կանխարգելման և կրճատման ուղղությամբ աշխատանքներ կատարող մարմիններին բնորոշ նպատակները և գործառույթները ներկայացված նախագծերի փաթեթով առաջարկում ենք պրոբացիայի ծառայությունը նախատեսել որպես պետական ծառայության առանձին տեսակ։